Կրկին մանկական տոնախմբությամբ թեմատիկ վիկտորինաներով, հերոսների կերպարային շքահանդեսով, հաղթողներով եւ մրցանակներով զանգակրատարակչությունը հայտարարեց։ Լույս է տեսել Հարի Փոթերի մասին Վիպաշարի երկրորդ հատորը։ Հարի Փոթերը եւ Գաղտնիքների սենյակը Վիպաշարի հեղինակ J.K. Rowling-ին բերել է, ել ավելի մեծ ճանաչում թարգմանվելով շուրջ 7 տասնյակ լեզուներով եւ հիմք դառնալով համանուն ֆիլմի ու մի շարք համակարգչային խաղերի համար։ Տոնական շնորհանդեսին նոր հրատարակությունը ողջունեցին եւ միջոցառումներին մասնակցեցին Հարի Փոթերի մասին գրքերի եւ ֆիլմերի հայ երկրպագունները, նրանց բոլորի համար փոթերյան կերպարները հերոսներ են, կախարդական աշխարհը հնարավոր զուգահեռ իրողություն։ Ինձ շատ է դուր գալի, որ միշտ կան կախարդանքներ, որը ցավոք չէ չկա իրական աշխարհում։ Հայերեն տարբերակով ավելի լավ հասկացա, պատկերացրեցի։ Այնտեղ շատ տեսարաններ, դրվագներ կան, որ տարբերվում են ֆիլմից։ Հարի Փոթերը եւ Գաղտնիքների սենյակը գիրքը բնագրից թարգմանել է հեքիաթագետ Ալվարդ Ջիվանյանը, թարգմանիչը կազմել է առանձին գրքուկով լույս տեսած ծանոթագրությունները գրել է առաջաբան։ Հարի Փոթերի մասին գրքերը գրված են ֆենտզի ժանրում, որում հաջողությամբ միահյուսված են անկապատանեկան արկածային դետեկտիվ տարրեր, ինչպես առաջին գրքում, այստեղ էլ հեղինակն օգտվել է տարբեր ազգերի ազգագրական բանահյուսական նյութից, գրեթե անճանաչելի փոխակերպելով կամ վերաիմաստավորելով բազմաթիվ հեքիաթային առասպելական ու դիցաբանական շերտեր եւ երևույթներ։ Եթե ոչ ամբողջ աշխարհի, ապա գոնե բրիտանական, կելտական, անգլիական, գերմանական, սկանդինավյան եւ ես որոշ հարցազրույցների ժամանակ նշել եմ նույնիսկ մի փոքրիկ հայկական հղում կա հայկական մարտագայլերին։ Հղում է հայ կախարդի, որի պրև մի հայ կախարդ մի ամբողջ գյուղ մարտագայլերից փրկել է։ Այս մասին է խոսքը, եւ կարծում եմ, որ դարձյալ այս հղումը ոչ թե հնարանք է, այլ ուղղված է, տանում է մի նուրբ թելով դեպի կոնկրետ ազգագրական եւ բանահյուսական աղբյուրներ, որոնցից Rowling-ը շատ հմտորեն օգտվել է։ Թեմատիկ առումով վեպի գործողությունները ծավալվում են մոր օրհնությամբ անխոցելի դարձած երեխայի կյանքի դրվագների շուրջ, իրադարձությունների վայրը դարձյալ Հոգվորտսն է։ Այստեղ են պատանի հրաշագործներն ուսումնասիրում կախարդական արհեստներն ու արվեստը։ Փոթերյան շարքի երկրորդ գրքում հեղինակը համալրել է գերբնական արարածների կազմը, պատմություն են մուտք գործում կելտական ու գերմանական ֆոլկլորից փոխառված էլֆեր, ջրաբնակ մարդակեր արարածներ, տնային ոգիներ, ուրվականներ։ Մոգական է նաև վեպի բուսական աշխարհը։ Այս վեպում Rowling-ը հանդես է գալիս որպես խոսքի մեծ վարպետ, մեծ հմտությամբ, ստեղծելով նորաբանություններ, որ արդեն հայտնվել են բառարաններում։ Իդեպ հենց հեղինակի խոսքով Վիպաշարի գլխավոր թեման մահվան թեման է։ Պատմությունն սկսվում է գլխավոր հերոսի ծնողների մահով, մյուս կենտրոնական հերոսը, Սև Մոգ Վոլանդեմորտը, անընդհատ ձգտում է անմահության ըստայության գրքերում։ Յուրաքանչյուրը, ով կապ ունի կախարդանքի հետ, անկասկած ձգտում է անմահություն ձեռք բերել ամեն գնով, գրում է Rowling-ը։ J.K. Rowling-ը, որը մահվան մասին խոսում է շատ համարձակ, իհարկե կան մահվան առնչվող երկեր, բայց որ մանկապատանեկան քաղաքական մեջ մահվան մասին խոսվի այսպես բացահայտ առանց քողարկելու այս տագնապալից թեման, ça իսկապես զարմանալի է։ Եվ մատուցվում է այնպես, որ պատանին դերսուղը կարող է դա համաժեք ընդալել։ Հարի Փոթերի մասին գրքերի հայերեն թարգմանության եւ հրատարակության իրավունքը ձեռք բերելով Զանգակ հրատարակչությունը առաջին գիրքը տպագրել էր այս տարի հունիսին, մի քանի ամսից լույս կտեսնի արդեն երրորդ գիրքը։ Կարծում եմ շատ հաջող հրատարակություն է ստացվել, թե արտաքին տեսքը, թե թարգմանական որակը եւ թե ընդհանուր գրքի տես գիրքի իր ամբողջությամբ շատ հետաքրքիր է, շատ հեշտ է ընթերցում, շատ արագ ու գրավիչ։ Ու շտապեմ նաև ուրախացնել մեր Հարի Փոթերի երկրպագուներին, ասելով, որ տեմպ կպահպանենք եւ ընդամենը մի քանի ամիս հետո կհրատարակենք արդեն Հարի Փոթերի սերիաների հաջորդ գիրքը։ Մինչ այդ ամանորյա տոներն են եւ Հարի Փոթերի արկածների արդեն երկու հայերեն գրքերը կարելի է ձեռք բերել Կոմիտաս 49 կոտորակ 2 հաստեմ գործող Զանգակ գրատնից եւ Երևանյան մյուս գրախանութներից։ Հերմինե Հակոբյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։